Ուսումնական գործընթացի բարեփոխում, նորացում, արդիականացում Հայաստանի ազգային ագրարային համալսարանում այս մոտեցումն են որդեգրել։ Ռեկտոր Վարդան Ուրուտյանն ուսումնական գործընթացից առանձնացնում է. Համալսարանն անցում է կատարել բակալավրիատի 4-ամյա կրթության համակարգին, էականորեն փոխվել են ուսումնական պլանները։ Մենք շատ հետաքրքիր նորամուծություն ունենք, մեկ աշխատանքային կիսամյակ ենք ներմուծել 4-ամյա կրթության մեջ։ Ինչ է դա նշանակում։ Ուսանողները 1.5-ական կիսամյակ աշխատելու են, այսինքն անցկացնելու են պոտենցիալ գործատուների մոտ։ Դա էլ ավելի է մոտեցնելու ուսանողներին, հա, շրջանավարտներին, գործատուների հետ, և հնարավորություններ իրենց աշխատանքի տեղավորման էլ ավելի են լավանալու։ Ագրարայինում ֆակուլտետները խոշորացվել են, մասնագիտությունները օպտիմալացվել։ Արտադրության իրական կարիքները հաշվի առնելով կազմվել են նոր մասնագիտական կրթական ծրագրեր։ Բուհում բացառել են դասախոսությունները թելադրելու գործելակերպը։ Դասավանդման մեթոդաբանությունը բարեփոխվել է, մեծ ուշադրություն է հատկացվում դասախոսների վերապատրաստմանը։ Բուհում ներդրված և լիարժեքորեն գործում է ուսումնական գործընթացի էլեկտրոնային կառավարման e-Բուհ համակարգը։ Դա հնարավորություն է տալիս ուսանողներին, օրինակ, հասանելիություն ունենալ իրենց առաջադիմության տվյալներին, հետևել, օրինակ, դասացուցակի փոփոխություններին, ինչպես նաև մենք ներդրել ենք Moodle համակարգը, որը հնարավորություն է տալիս ցանկացած վայրից առցանց համակարգով հասանելիություն ունենալ դասախոսական բոլոր նյութերին։ Ագրարայինում լայնթափ է ստացել բաց դասերի անցկացումը։ 2019-ին արդյունավետ գործել է համալսարանի ագրոբիզնեսի ուսուցման կենտրոնը, կրթական ծրագրեր, վերապատրաստման դասընթացներ, այդ թվում խելացի անասնաշենքերի կառուցման վերաբերյալ։ Ուրախությամբ պետք է նշեմ, որ այս դասընթացները օգնել են բազմաթիվ մասնակիցների սկսելու իրենց բիզնեսները, ստեղծել են իրենց ձեռնարկությունները, և այս գործընթացը շարունակելու ենք, քանի որ բավականին լավ արդյունքներ են գրանցում։ 2019 ագրարային համալսարանի համար հաջողակեր նաև ենթակառույցների ստեղծման առումով ուսումնարտադրական նոր ջերմատուն է կառուցվում, քիմիայի ամբիոնի 2 արդիական լաբորատորիա է ստեղծվել։ Գործարկվել է գինու ուսումնագիտական կենտրոնը, գինեգործարանը։ Իդեպ ուսանողների և դասախոսների անմիջական մասնակցությամբ արտադրված գինին շուտով կհայտնվի հայկական շուկայում։ Շատ մի կարևոր ծրագիր ենք նախաձեռնել, այն կոչվում է Agrotech Startup Incubator։ Եթե մի քանի տարի առաջ խոսեինք, որ համասահմանում ստեղծվում է Agrotech, այդպես կլաստեր, շատ զարման կհարուցեր, բայց այսօր կարող եմ հպարտությամբ ասել, որ ագրարային համասահմանում գործում է Հանրապետությունում միակ ագրոտեխնոլոգիական ինկուբատորը։ 2020-ին հավակնոտ ծրագրեր ունենք, ասում է Վարդան Ուրուտյանը, կգործարկվի Հայաստանում մրգերի արտադրության ոլորտի զարգացման նախագիծը, կառուցված լաբորատորիաներին կավելանան սննդի անվտանգության և գյուղատնտեսության լաբորատորիաները և այլն։ Այս տարի լրանում է ագրարային համալսարանի հիմնադրման 90-ամյակը։ Հասմիկ Օհանյան, Արթուր Բուդաղյան, Էպիկենտրոն։